Argelida Pasentino. Septembrie pasti oti. Ucune de turcana na la lucru. Da, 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 ne la spicea că vă răspunsele din tot pasinele. Da, în ala mea un suntar mes, fără întâlnărea, care am avut în cabinetit. Ai sunt răsunerii, mei, tirașe, ișcala pofuțiune. Ișcala pofuțiune Yerevanu, în ala mea un suncăta, ișcala pofuțiune dacă ne stă la Astanu. Nicol Pașinianu, ori în Hristos a amânat în sunii scurse, ori în urmă ca la înțele așa ca a trebuit să animat, pe anumit, hai să vă luăm, vreși legitim ca așa viceacu. Nicol Pașinianu, tăxele, aia asta ne a întâmplat cu trean hârcea ca gire, chemneram, mișcanii sunii țărastele, doloris, sud, ca așa și așa, Հետևյալ դրա ամանությամբ մի կողմից իշխանությունն է, մյուս կողմից Մայր Հայաստան դաշինքը, որը խնդիր է դրել ամբողջական իշխանապահություն իրականացնել. Հարգելի բարձրաշենցիներ, դուք Երևանի ընտրությունները դիտարկեք որպես համապետական մասշտաբի ընտրություններ և իշխանապահության հնարավորություն. Nicol Pașinianu, zăroiacan legitimusul unii, înna, caracacan, uraiacan, daștii turse. Năran hărastele, aiastanii arsahii, amătan duțean ataiuman, cărhamor nevaș fikne. Cocintanu, asântru sunnerii, zăintal mai aiastan daștii chin, ain așarcov, որ մենք իրականացնելու ենք ամբողջական իշխանապահություն։ Նիկոլ Փաշինյանը կատարում է Թուրքիայի ու Ադրբեջանի նախապայմանները։ Նա Արցախը ճանաչել է Ադրբեջանի մաս։ Փաստացի հրաժարվել է հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից։ Նիկոլ Փաշինյանը ամբողջ Հայաստանի տարածքը դրել է հարցականի տակ։ Եվ նրա առաջարկը երևանցիներին հետևյալն է. Դառնալ թուրքական վիլայետ, Երևանը դարձնել Երևան ու միջով յոլա գնալ, ընդ որում դրայորոշ ֆիկտել ինքը թիտալով, ասում է Ադրբեջանը, որոշել է միակողմանիորեն դատարկել Արցախը, որից հետո չի ճանաչել նույնիսկ Հայաստանի 29,800-ը. Դրա փոխարեն Նիկոլ Փաշինյանը ամբողջությամբ ճանաչել է Ադրբեջանի մաս Արցախը, դրանով իսկ ցեղասպանության մատնելով Արցախի մեր հայրենակիցներին։ Հարգելի քաղաքացիներ, Նիկոլ Փաշինյանին հեռացնելու ճանապարհը սկսվում է Երևանից, ցանկը տալով Մայր Հայաստանին, դուք հնարավորություն եք տալու մեզ իրականացնել ամբողջական իշխանապահություն։ Նիկոլ Փաշինյանը հայտնվել է հանցավոր դաշտում, քանի որ խախտել է Հայաստանի օրենսդրությունը, անկախության հռչակագիրը, 88-ի շարժման գաղափարներն է պղծել և խախտել է իր ընտրողներին, նրանց 21 թվականին խոստանալով հետապնդել Արցախի ինքնորոշման իրավունքը։ Հիմա նա ուրացրել է իր բոլոր խոստումները և հայտնվել օրենքի դուրս։ Բարեձեզ, մեր պարտականությունն է Նիկոլ Փաշինյանի հեռացնել իշխանությունից, և մենք կոչ ենք անում
Միացեք մեզ տնական հնարավորությունը, որպեսզի մենք կարողանանք նրան հեռացնել քաղաքական ասպարեզից, ընդհանրապես պետական կառավարման համակարգից. Հարգելի դարտաշրջաններ, միակ տարբերակը, որ մենք կարողանանք խուսափել պատերազմից, խուսափել ցեղասպանությունից, խուսափել նոր պարտությունից, նոր զոհերից, Նիկոլ Փաշինյանին իշխանությունից վրընտելն է։ Ես անձնական պատասխանատվություն եմ ստանձնում այս գործընթացի համար։ Մեր դիմակիցները, Մար Հայաստանի ներկայացուցիչները պատրաստական են միջավերջ պայքարել այդ գաղափարների համար։ Երևանի ավականու ընտրություններով դուք հնարավորություն ունեք գրքի մեկ հարվածով փրկել մեր երեխեքին սահմանային խրամատներից, փրկել զոհվելուց, փրկել մեր երկիրը, փրկել արտաքաղաղությանը։ Մենք ձեզ կոչ ենք անում այս ընտրությունները դիտարկել որպես պատերազմի ու խաղաղության ընտրության հնարավորություն, դիտարկել որպես Հայաստանը Հայաստան մնալու և Հայաստանը Ադրբեջան դառնալու տարբերակ։ Մենք կողմ ենք, որպեսզի Երևանը Երևան չդառնա, ձայնը տալով քաղաքացական պայմանագրին շատ վտանգավոր զարգացումներ կարող են լինել։ Մայր Հայաստանը երաշխավորում է հանրային քվեն ստանալու պարագայում հեռացնել Նիկոլ Փաշինյանի հանցավոր խունտային և ստանձնել ամբողջական պատասխանատվություն մեր երկրի անվտանգության ու իշխանության հարցերում։ Մեր կարգախոսն է «Միացիր, որ փոխենք»։ Միացիր! Հարգելի դարտաշրջաններ, մենք անցնելու ենք ձեր փողոցներով ու բակերով, կոչ ենք անում միանալ մեզ, միասին գալյարդով անցնենք այս ճանապարհով և հետագայում ամբողջ Երևանին ու Հայաստանին ոտքի հանենք, որովհետև սա իշխանափոխության հնարավորություն է, սա Հայաստանի ու Արցախի անվտանգությունը ապահովելու հնարավորություն է։ Ես ձեզ խնդրում ու պահանջում եմ, միացեք, որ փոխենք, միացեք, միացեք։